5 րոպեից կռունկներով շոուն արագացրեք։ Ով կծիծաղի հաճախ, ամենաերջանիկ մարդն է։ Всё, անցանք օգնանց։ Ժամը 6-ին նորմալը թե նորմալ չի նկարողների մուտքն ուր են։ Ոնց թե ուշանում են, նորմալ չի։ Չեք տեկտոնիկ պարողների մուտքը ժամը 7-ին դրել, 7-ը ուշ է, պետք է 2012-ին դնեիք։ Հեսա քեզ կասեմ ոնց կարաս 1500 դրամով գնաս Երևան պարկ կամ Աբու Դաբի Warner Brothers World։ Առնում ես 1500 դրամի կինդերներ ակցիայի մասնակցող տեսականուց, այդ կտրոնները ուղարկում ես Telegram bot-ին, որտեղ որ արդեն գրանցվել է, ու վերջ, մասնակցում ես խաղարկությանը, բայց այդ կտրոնները անպայման պահում ես մինչև վերջ։ Հասկացաք։ 6-10 դնում եք ջրեղենը, 6-20 հաց պանիրը, 6-կեսել տոլման։ Всё, մամ ջան, դե դուք հանգիստ հաց կերեք, ես վերջացնեմ գամ։ Չէ, զգում աղջիկները պարում են կարապների պարը, հետո նոր կարապները երգում են աղջիկների երգը։ Հասկացաք, շփոթել էիք։